estamos a la mia Fatma Camore. Qui Fatma Camore, c'è chi scende, mora una domanda di me. Yuragani, Hovhannes Tumanyan-ի անվան միջնակարգ դպրոցում ներկայացնում ենք Երևանի հանրամյակի նվիրված միջոցառում և առաջին խոսքը նորություն եմ տալ մեր տեր-հայր Անդրեին, որպեսզի և միջոցառման բոլոր մասնակիցներին իր օրինակի խոսքն ասի և վաղը 5.5 միլիոն հայերի սրբադասման հետ կապված որոշակի պարզաբանում ձեզ պատմական այդ իրողության մասին։ Ու նաև խնդրում ենք Տեր Հայր, որպեսզի իրավունք վերապահեք Տեր Հոր կերպարում այսօր մեր աշակերտներից մեկին, վաղելու մոմերը մեր, որպեսզի այդ լույսը, որ միշտ ստացել է այն ժողովուրդը քրիստոնյա իր պատմական անցյալից ճառագի, լուսավորի ու մեր ապագա այդ լույսի ներքո ընթանա այլևս։ Հանրամյակներ, թե ինչեր անցնելու լինեն, մենք ի վերջո դառնալու ենք մեր պատմական հայրենիքի տեղ։ Խնդրեմ Տեր Հայր։ Արես ինձ Սիրելի ուներ, մանկավարժներ, շարժվելի աշակերտներ, ողջունում եմ բոլորին։ Միանշանակ այս հրաշալի հրաշալի եմ շեշտում, որովհետև միջոցառումը կապված պատմական մեր ցավի և առավել ևս ապագայի նկատմամբ ունեցած մեր միսի և հավատի միջոցառմանը, որ կազմակերպել է իրականություն Հովհանես Հովհանես Թումանյանի անվան միջնակարգ դպրոցում հայրը։ Քանի որ սրբադասման մասին խոս եղավ, նախապես ասեմ, որ հիմա այս պահին մայրաթողում արդեն ընթանում են միջոցառման աշխատանքները Անտիլիասի և Էջմիածնի եպիսկոպոսած դասի կողմից և սրբադասման արարողության հատուկ արարողականը սկսվել է արդեն։ Հավաքական սրբադասում է լինելու, անհատական սրբադասում չէ և արդեն պատրաստի շարականը կա և արդեն պատրաստի սրբապատկերը կա, որոնց լոցման և որոնց իրագործման աշխատանքներ են ընթանում։ Մեր եկեղեցին և ընդհանրապես հայ ժողովուրդը, քանի որ ազգային եկեղեցի և հայահարակելական եկեղեցին 400 տարի չի ունեցել սրբադասված որևէ սուրբ։ Վերջին սուրբը Մովսես Տարտևածին է եղել, 400 տարի հետո այլևս սրբադասման այդ արարողակարգը, որովհետև մենք հավատում ենք, ինչպես վարքանանք, այնպես էլ Եղեռնի մեր նահատակները հանուն հավատքի և հանուն հայրենիացին նահատակվել են սուրբ քրիստոնյա լինելու համար, նահատակվել են, որովհետև հայ առաքելական եկեղեցու զավակն է։ Եվ միանշանակ մեր եկեղեցին անմասն չէր կարողանալ այդ արարողակարգին, որ Աբրահամյա բարեկեցի ծիրից ներս։ Մենք ճիշտ է, նահատակվել ենք, մեզ ողորել ենք, 5.5 միլիոն և ավելի մարդ գնացել է դեպի նահատակության այրումը մեզ կյանքարգել է համար։ Ֆրանսիական դասական գրականության մեջ մի հատված կա և աղջիկը, որ գերեզմանի առջև հետևյալ խոսքերն է շշնջում, հայր, խոթափած այրունը ուղենշում է, ցույց է տալիս իմ հետական դասը։ Այսօր 1.5 միլիոն մեր նահատակների թափած այրունը ուղենշում է մեր բոլորի ընթացքը։ Այս սերունդի, ովքեր դեռևս դիտակցությունը այդքան մեծ չէ, ինչ է կատարվել, բայց վստահ են, որ ընթացքում իրենց տարիների կիմանը կբարձրացնեն։ Եվ իզուր չէ այս տարվա խորհրդանշական հարկախոսը հիշում եմ և պահանջում, և կհիշեն, և կպահանջեն միանշանը։ Մեծ հետոքոց ինքը տղամարդ այս ծավը բոլորը նստեն։
Բայց ես խնդրեմ, որ այլևս որպես ցավ չդեն, այլևս պահանջարկություններ։ Խնդրեմ, որ իմանան, մենք այլևս Աստծո ողորմությունը չենք խնդրելու այդ նահատակների համար, այլ նրանց բարեխոսությունը, որովհետև ընդամենը մի քանի ժամեր հետո կսրբադարձվի։ Սրբերի համար Աստծո ողորմությունը չենք խնդրում, սրբերը իրենք են այդ ողորմությունը բաշխում։ Թող Աստված օրհնի Զորազրի անձը Հայոց, թող Աստված օրհնի Զորազրի համայնքի ներդրական և բնակիչներին նրա դպրոցը այս դպրոցի մանկավարժական խումբը, օրենքը, գլխավորության հարգարժական օրենի և հատկապես դպրոցականների աշակերտների, ովքեր որ լսելով ու ընդունելով իրենց ուսուցիչների իրականացրած խոսքը, հատկապես ապրած արդամյա տարելիցի այսօր գեղեցիկ վստահ ենք գեղեցիկ միջոցառումների դիպարտը դնում։ Միջոցառում, որը սոսկ նման պիտի չլինի մյուս միջոցառումներին, եկան, խոսք արտահայտեցին, որևէ երբ երկեցին, այլ ապրում տա, վերընդունվելու մեր այն գաղափարին, որ մենք եղել ենք, կան ու պիտի լինենք։ Աստված օրհնի Զորացնի ամենքին, տիրոջ խաղաղությունը թողների համայն աշխարհին և հատկապես Հայոց աշխարհին։ Եվ ինչպես Տիկին Բաբախանյանն ասեց, մենք համայն ազգ ասելով միայն արևելյան Հայաստանը չենք պատկերացնում, մենք պատմական մեծ մեր հայրենիքն ենք պատկերացնում և պահանջում ենք, որ ոչ միայն աշխարհը ճանաչի դրանով ձերբազատելով մյուս ցեղասպանություններից, որովհետև իրենով առաջինը Հայոց ցեղասպանությունը նա զարգվեց Հոլոկոստի, դարբնի ցեղասպանությանը և մյուս ցեղասպանությունների, որոնք այսօր կամ եղել են կամ պատրաստվում են։ Իսկ ճանաչելով մենք վերջակետ կդնեն այդ ցավալի էջին, իսկ պահանջատեր լինելով վերջապես մենք կհասնենք այն երազանքին, որ մեր պապերն են ունեցել։ Մեր արևելյան և արևելյան Հայաստանների միացմանը։ Տիրոջ օրհնությունը ձեզ, ես նախապես իմ կողմից շնորհակալություն եմ այդ կազմակերպիչներին և աշակերտներին այս ոգեկոչման գեղեցիկ կարգավորումը։ որպեսզի միասնական տեսնի իր ազգը։
Ու վերջապես եկան այն բարբարոսները, որոնք ողջորջում էին Սելջուկ թուրքեր։ Նրանցից էլ պիտի ծնվեին ու աղճատվեին Օսման թուրքերը, որպիսի գրավեին Փոքր Ասիա Տերակղզին, որը աշխարհի կենտրոնն էր այդ ժամանակվա։ Ու այսօր էլ աշխարհի կենտրոնն է։ Այդ իսկ պատճառով թուրքը չի ցանկանում, որպիսի այդ կենտրոնից հրաժարվի, իսկ քաղաքակիր աշխարհը փակում է իր աչքերը կամ փոշի է լցնում, փոզ է փչում իր աչքերի վրա, որպիսի այստեղից ավելի լավ է թուրքը մնա այստեղ, որպիսի նրան կառավարել ավելի հեշտ է, քան թե քաղաքակիր կամ քաղաքակրթություն ստեղծած հայ ժողովուրդը, որովհետև եթե եգիպտացին մտածում է, որ քաղաքակրթությունը սկսվեց իրենից, ապա չմոռանանք, ընդամենը մի քանի տարի առաջ մենք գտանք 5500 տարեկան փոշի, որը 1000 տարով հին է, քան եգիպտական բուրգերը, 400 տարով հին է, քան մեր կարամունջը։ Այսինքն մարդկության քաղաքակրթությունը քաղաքում, քաղաք ստեղծելու, իր համար բնակավայր ստեղծելու ձև ապրելու ստեղծեց հայը։ Այդպես պատճառով այդ հայրենիքը երանելի էր բոլորի համար։ Ես չեմ ուզում երկարացնել, եկան Օսման թուրքերը գրավեցին Փոքր Ասիա ու որոշեցին այստեղ լավ ապրող ու ամեն ինչից գիտակ մարդուն զրկել իր տնից, իր բնից ու նրան դարձնել հայրենազուր։ Ինչ է նշանակում այս բառը։ Հայրենազուր կանելով նրանք տիրում էին մի ամբողջ քաղաքակրթության, բայց դրանից հետո է, այսինքն 1453 թվականի մայիսի 29-ի Սև օրից հետո է, մինչև օրս հաշվեք քանի տարի անցել, նրանք քաղաքակրթության նշույլ անգամ չունեն։ Եթե առաջ ես կարող էի այս խոսքերը ասել պարզապես որպես խոսքեր, այսօր ես ասում եմ որպես ականատես, որովհետև մեկ տարի առաջ լինելով Արևմտյան Հայաստանում ես հասկացա բոլոր այն մարդկանց ցավը, որոնք փորձել էին իրենց պատմական հայրենիքը, բոլոր ֆիդայինների այն ոգին ու հեծեծանքը, որ այս հայրենիքը չպիտի լինի մի ազգի ձեռքին, ազգը չեմ ուզում ասել նրան, որտեղ նոր ես ասեցի, ինչպես Թումանյանն էր ասում, ասել, երբ որ Իսահակյանի հետ հայտնվել էր քանի ավերակների մոտ, ասել է, ինչ ես խորհում այդքան երկար, Թումանյանը, Իսահակյանն է ասում, խորհում է, այդ ազգը ինչքան ոչխար պիտի լինի, իրենց ոչխարներից էլ ոչխար, որ այսպիսի քաղաքակրթություն հողին հավասարեցին։ Հողին են հավասարեցվում նաև այսօր, ու դա պատմական, մշակութային, մարդկային ցեղասպանություն ենք անվանում։ Այսօր Երևանում բացվեց ցեղասպանությունների ճատապարտման ֆորումը։ Ու եթե դուք այդ պահին դպրոցում էիք, տեսնեիք, երեկոյան խնդրում եմ բոլորը տեսեք լրատվամիջոցներով, տեսնեիք, թե ինչ ասաց բացման արարողությունը ներկայացնող հիվանդացի լուսանկարիչը, որ մի քանի ցեղասպանություններ հաստրել էր ու ամենա վատը Ռուանդայի ցեղասպանություն են նկարել, ու այն պահին, երբ մաթը դեղ խմեց ներողություն խնդրելով, որ անգամ բարև արտասանելիս ցեղասպանություն և իր նկարածները ցույց տալիս, ինքը չի կարող իր սրտի կսկիցը, ցավը մեղմել, միայն դեղերը պիտի մեղմել։ Ուրեմն մենք առավել ևս, եթե իռլանդացիներ այդ ամենը ասում, ամեն օր պիտի ցավ ու կսկիզ զգան, ինչպես զգում էր Անդրանիկ Ոզանյանը, ինչպես զգում էր Արաբոն, ինչպես զգում էր Մեծը Մուրադը եւ մյուսները, ամենակ Եկարյանը եւ մյուսները, չասեմ թե ով։ Ու արդյունքում ձեզ 100-ամյա հերթից կտակում են, որ այս այն հայրենիքը, որը մենք կորցրել ենք, դուք լինեք վերադարձնողները, դուք լինեք այն մարդիկ, որոնք իսկապես հիշելու և պահանջելու են մեր պատմական անցյալի վերադարձը, որովհետև անցյալ չէ դա, ամեն օրյա ներկա է մեր կյանքում, 100 կամ 1000 տարի անցնի, միևնույն է, բար
հաճելու է հայոց ցեղասպանությունը։ Սրանից հետո թող 10 մինուտ ամեն մի մեկամյակ անցնելուց հետո դուք մեր օրյա հերոսներին եք հիշելու, որտեղ մենք օրինակը ցույց տվեցինք ստայերով դարավերջին ձեր վերելով Արցախ մեր ուրիշյան հայրենիքի մասը, եւ այսօր են պահում են թեգուզի արյան դնող, բայց կարողանում ենք պահել այդ հայրենիքը, որը նույնպես այնպիսի ազդեցություն ունեց իր վրա, որ չգիտեք, այս մի բուր հայրենիքը, որ մեզ թողել է, ես ինչ եկել եմ այսպես արտահայտում, այս մի բուր հայրենիքը, չգիտեմ, շատ քիչ բանա, մենք պիտի ունենանք ամբողջը, մենք պիտի ունենանք մեր մեծ հայքը ամբողջությամբ, որպեսզի մենք քաղաքակրթությանը դեր ասելու եւ շատ բան ասելու հնարավորություն ունենք ու շարունակենք դա ասել։ Եղեք հայրենասեր սիրելիներս, եղեք մարդասեր եւ եղեք պահանջատեր։ Սա իմ պատգամը բոլոր այն աշակերտներին, որոնք այսօր Հայաստանի երրորդ հանրապետության բոլոր դպրոցների պատերից ներս իսկապես ստանում են այդ կրթությունը, որը առաջին հերթին ամենակարևորն է, որպեսզի մենք իսկապես ասենք, մենք հայ ենք ու հայեր հնարավոր ենք։ Շնորհակալություն բոլորին եւ ուշադրություն, որտեղ սկսում ենք մեր ընթացքը։
Ընդրա նորից մաղդիրներն է փոցու, այս դողում են նորից ձերքերը մաղդիրը։ Եվ դողում են այդ ձերքերը, դողում, մենք դեր հասար հոգևարդիկ մեր ժելում, թենըն են կա, հայերեն են ձերվելում, ինչպես արդար ծորեն։ Հազար 915 թվականի ապրիլյան եվրատի
Thank you.
երբեք։ Որանդակայի ասմարում ապրով մի ողջ մարդության ջնջեց բառնան։ Սակայն մոռացավ ու մտահանեց, որ Արարատն է, հենց Արարատն է նույն ամբողջը, որ Արարատի, հենց Արարատի ստորոքներում ապրեց բազմացավ մարդուսները։ Նաև այս անգամ նույն է նաձապրեց և մեծաբանը հնադով քաշվեց։ Երբեք չէ հիմա շարոտ շարական, նա երկպատարակ ու հոգեհանիստ, Հոգնիքն է երթում իր ընդերքների մթին կոկորդով, նվագակցության ու իր ջրվեժների ու քամիների ձմբերքով զորել, պետք չեն արձուններ, նրանց փոխարեն Թոխոսի ավյուն, Թոխոսի կրտին, և ես, որ եղա դարաբախ կկապնացի Թուկոցից և դարապանքիք անոթը դարձա, ոչ եմ ապրոված։ Կոչեր վերակրած ժողովուրդի, քեզ, քեզ, որ ունես աշկեր, այլ ինչ աշկեր, քեզ, որ բակոց ես կոչում ժողովուրդ, Եպետ ակամար են ժողովաշ ես, տակամին ծիր ես, ծայ ես, դուր, դու այս ու ետև ժողով ես պիտի, նախին են խովեջ, եվ ապանքոշում։ Որ ինչպես երեկ այդպես էլ այսօր, ոտարության մեջ ազատ լինել։
կոտորված իրաներ, տասնյակ միլիոնավոր ստավաններ, գույներ, տեղեր, ասորիներ, սերներ, խորվաններ, արմանացիներ, Ռուանդա, Սումգայի, Բաքվի և Կիրովագի կոտորածներ, մշակութային եղել, պատմության հեղաթյուրում։ Ne-ai mers, Maragun, corajul.
ժողովուրդս ընկերվել ու թուրքական բանակների իր հայրենիքի մի փոքր հատվածում ու հռչակվում անկախ Հայաստանը։ Հայրապետ, հազարավոր մեր
Հայաստանը իր վերջին շունչն է փչում, բայց նա հարություն կատի։ Հայան այս փոքրիկ կատիները, որ նա պահպանել է դեռ, թանկարժեք կայուն է, որից հերոսական սերունդ կծնվի։ Եկեք միանանք, եկեք միանանք, որ մեր այս փոքրիկ, շատ փոքրիկ հողի երազանքը մեծ մարմինս տանա մեր միս ոսկորով։ Եվ մարմնացած բուժիչ բարությամբ մենք էլ ազատվենք մեր ոգուքենից հասր զգացումից։ Եվ դրանով իսկ չնուսեմանանք մեր ներսում, այլ մնանք մեր վեհը պարտության հետ, մեր ծով բարությամբ և մեր պետածին հայասիրությամբ։ Մենք այդպիսին ենք, պիտի լինենք։ Հիշողությունը հարություն է տալիս 20-րդ դարասկզբի հայերի Ընկերանու ժողովրդի կրած բոլոր ողբերգություններին։ Հարություն է տալիս հարկագիտ Եվրոպայի քրիստոնյաների նոխվարի անտարբերությանը, մեծ մարդասպանների ստարցածներին։ Այդ հարկագիտ պաշտպաների սուսն ու երկիրիսանությունը մինչև արդարսուտ է քաղաքացիական ուղեկցի մեջ վերածվում է մի հանցագործության, որ իրեն արժանի պատի ժամանակ չունի։ Գուցե հետո և կամ կարևոր մարդկային այն կետերը մինոր Yeah.
Եվիշպես կարող են հաղթել մի ժողովրդի փորի զավակները, Անդրանիկ Ոսանյան, Գարեգին Նշտեր, Նիկոլ Դումա, Ռասլանա Տանայան, Ստեփան Թեփանյան, Սողոմոն Թեյլենդյան, Մարշալ Բաղրանյան, Կոպատան Իսակով, ռազմաօդային ուժերի Մարշալ Խամփերյան, Թաթուլ Կրպեյան, Մոնտեմեգրոնյան, Բեկո, Արտաձի Կենթադևոսյան, Գեներալ Գնդապետ Գարի Մարտայան. Ձեռնարկաբերդի անմար պրակտիոն խաղար կոնած է ասաստած ապանավուտիքները, որոնց ինակիցները մինտրում են մետրոլորյան պատքի պարտանում երաժոնում։ Ձավիրներ են գնում ուրումելյան երաժոնում տալուս, որ կազոտակ են վեր կորիսյան սայրին։ Ոգի կոշման պատարակ ախտամարդում ատուցվի, նշոս ու պարատի պարտում, անի վերակարված մայր տաճախում։ Ոչ, իմ ժողովուրդ, դու շատ ես տեսել, դու պիտի հիշես ապրելու համար, դու պիտի արվես վրեժը դանում, պիտի խաղաղես հոգին քողրով, բայց ոչ արյաններ կոչելով արյուն, կերպահի դիմաց, մաս է մանելով, ոչ, ուրիշ է կոհատուցման ունի, քեզ կյանքի ուրիշ ճամփայերված, դու պիտի վրեժ արվես ապրելով համար, հազարապատի, ավելումի դեմ քո ստեղծելով, ավել բանի դեմ, քո Երևանով, աքստորների դեմ, ուլ անապատիս նորից տուն դարձով քո զավակներով, դու պիտի ապրես այսպես, սրանով։ Արարատը հեմիս կհանչում եմ ես, համախնում, Արարատը կերանանայի զավակների գիրկը, կկան ամեն տարի եղերնի ուշացան ծնվող երդը։ Thank you.
Ce-i
Գիտե, ինչպես չէ, եղել է սկավորական ժողովրդի անդամ, ստեղվել է ավերնացի ուրատի դրամատարության դա։ Ես հայ աղջիկ եմ, իմ ծնողներն ու հարազատներն են գերել ոչ ոք պետք է սպանվել։ Ես չեմ ուզում ինձ ծնողներ
ծնունդի համ անգամ ավել ապրել ընտանուներից, եթե հայ երեխաներն են այսպես պահում դեռ։ Ես դոկտոր Բաբինյան, ալերգիկ դերմանական հիվանդանոցի դոկտորի համալսարանի ավելացնել ուսումնարանում եւ չեն կարողանում ծծվել ասեն։ Ձեզներով ինչպես մի քաղաքի դոկտորանտում ասորիաների քարավաններ, որտեղ երեցին Այդ դաշտի սմայլը որ մարդ։ Պատմությունը կայանի հետ դերի որոշում է։
Ապետական կարգի հաշվին հանրության համար ավարտելի նկատմամբ համարում եմ ներկայացնել։ Միջոցառումը մեր նախագահն է։
Սարոմա ձեզ ավում, դուք պտեի այդ դոքով ավում եք, այդ դոքով մշտապես Հանդույս դվեցին է Շնորհակալություն ձեզ, ուրախանալ ձեզ բոլորի շատ շատ շնորհակալություն։ Այն ես այդ դպրոցում այդ ծավալուն հողատար և տերի դիտում։ Նախ այդ բոլորի մեր ջանքերի մեր աշխատանքի համար։